Տեսեք, այն գործերը, որ ինքը անում, ասում է, գնաց, մահացավ, հարություն առավ, նա գնաց, մեզ որբ չթողեց, շարունակությունում ասում է, ես ձեզ որբ չեմ թողնի, կաղաչեմ Հորը, Սուրբ Հոգին կգա, ձեզ կմխիթարի, ձեզ կսովորեցնի, ձեզ կհիշացնի այն բաները, որ ես խոսացի։ Տեսեք, ստե էլի Հիսուսը մարդ այդ կերպարի մեջ, բայց Աստված ինքը իր մեջ էր բնակվում, Աստված ինքը խոսում էր, Աստված ինքը, եթե այո, այսօր մենք Աստծու խոսքեր ենք խոսում, եթե մեկը մեզ չի լսում, գոնե մեր գործերով պետք է ցույց տանք, մեր բարի գործերը պետք է խոսան մեր մասին։ Մեր խոսքն ու գործը մեկ պետք է լինի։ Եվ ասում այն գործերը, որ դուք արեցիք, այո, նա գնաց, այդ գործերը թողեց ինձ ու քո համար, այդ գործերը մենք պիտի շարունակենք։ Նա Սուրբ Հոգին ուղարկել է, որ մեզ առաջնորդի, մեզ սովորացնի, մենք ինքներս, մենք մեզանից ոչ մի բան չենք կարող անել, ասում է, եթե մնաք իմ մեջ, իմ խոսքը մնա ձեր մեջ, ինչ որ խնդրեք կտրվի ձեզ։ Եթե մնաք իմ մեջ, իմ խոսքը մնա ձեր մեջ։ Ես տենց եմ հասկանում, իմ մեջ, իմ եկեղեցու մեջ, մարմնի մեջ, իմ խոսքերն էլ ձեր մեջ, այդ խոսքով ապրես, այդ խոսքով քեզի պիտի Հիսուսը պիտի քեզի առաջնորդի, այն ժամանակ ինչ որ խնդրեք կտրվի ձեզ։ Բայց մեր խնդրված թող Տեր Հիսուսն էլի, որ Հիսուս ունես, ամեն ինչ ունես, կյանք ունես։